Որ մարզաձևն եք ներկայացնում։ Որ մարզաձևն եք ներկայացնում։ Երուսաղեմ։ Չէ, երկիրը չէ։ Ֆուտբոլ, սպորտ, ֆուտբոլ, սոկեր։ Առաջին անգամ եք մասնակցում։ Ես այո, բայց խումբս նման երկրորդ անգամ է։ Գարցում։ Ինչ նպատակներ ունեք։ Ինչ կբարդատրեն։ Աղորը։ Շատ։ Աղոր էքսպերիենսը։ Եկել եք հաղթելու համար։ Դե մասնակցեք։ Այո։ Բազակը դանելու յետ Երուսաղեմ։ Շնորհակալ եմ, ձեր անունը կասեք։ Չէ։ Անունը ձեր։ Զոհրաբ Դեմիրճյան։ Ողջույնի խոսքի եւ հանդիսավոր բացումը ազդարարելու համար խոսքը տրվում է համահամետմենական 9-րդ մարզախաղերի պատվոնախագահ Գագիկ Ծառուկյանին։ Խնդրեմ։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր, եղբայրներ, առաջին հերթին ուզում եմ իսկապես ողջունել ձեր բոլորին համահամետմենական 9-րդ մրցաշարի պատվոն կապակցությամբ։ Ձելի հայրենակիցներ, իրոքսամեջ իրադարձությունը, մեծ իրադարձություն է ոչ թե մարզաշխարհի համար, մեծ իրադարձություն է համահայկական գաղափարների տարածման, ազգի միասության ամրապնդման համար։ Այսօր Հայաստանը ժամանել 18 երկրներից հազարավոր մեր հայրենակիցները։ Ձելի հայրենակիցներ, դուք քույրեր չեք այստեղ, սա այսօր ձեր հայրենիքն է, որը եկել եք ձեր հայրենիք, այս ժողովրդի հայրենիքը մեկն է, որը դուք այսօր այստեղ եք, հայրենիքը չի լինում հեռու և մոտ, հայրենիք չի լինում հարուստ կամ աղքատ կամ ձևական։ Դրա համար իմ ցանկությունն է, որ համայնական ամեն մի միջոցառում, մեծ միջոցառումները անցկացվեն Հայաստանում։ Ես շնորհակալ եմ կազմակերպիչներից, որոնք այդ մրցաշարը կազմակերպել են, որոշել են անցկացնել Հայաստանում։ Այդ որոշմամբ էլ բարձրացել է հեղինակությունը այդ մրցաշարի և պատմական նշանակությունը։ Եվ ամենակարևոր այն ժամանակ են որոշում կայացրել, որ այսօր այո Հայաստանում կան չլուծված խնդիրներ և հուզող հարցեր, որը միայն այս միջոցառումը իրականություն դառնա։ Ես բոլոր մարզիչներին, մրցավարներին ցանկանում եմ
արդար մրցակցություն, ազնի պայքար, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համահոմենք պենական 9-րդ մարզախաղերի բացման արարողության պաշտոնական մասն ավարտելու համար։